Հայր Հայաստան դաշինք, քվեաթերթիկում համար 14-ը, միացիր, որ փոխենք։ Ձեզ ողջունում է Հայր Հայաստան դաշինքը։ Եկել է քո ժամը, քո պայքարի ժամը, որ ասես քո ոչն այս ստերին, վերկաց կանգնիր, ձեռքդ պարզիր, ու ասա այո մեր պայքարին, Հայր, Հայր, ոգի։ Հաղթանակի դարը, որ կերտելու ենք մենք միասին, վերկաց կանգնիր, մեզ միացիր, ու ասարով մեր հաղթանակին, Հայեր, Հայեր, ոտքի։ Մայր Հայաստան դաշինք, Անդրանիկ Թևանյան, Զարուհի Փոստանջան, Մանուկ Սուքիասյան, Մայր Հայաստան դաշինք, քվեաթերթիկում համար 14-ը, միացիր, որ փոխենք։ Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովը հայտնել է, որ ինքը թուրք գործընկեր Հական Ֆիդանի հետ քննարկել է 1 միլիոն տոննա ռուսական հացահատիկի էժան գնով Թուրքիա մատակարարելու հարցը, ավելելով, որ Քաթարը պատրաստ է մասնակցել մատակարարումների ֆինանսական աջակցությանը։ Այդ մասին տեղեկացնում է 10-ը։ Մենք հետաքրքրված ենք Հայաստանի եւ Թուրքիայի հարաբերությունների կարգավորմամբ, ինչպես նաեւ ՌԴ Ադրբեջանի եւ Հայաստանի առաջնորդների պայմանավորվածությունների իրագործմամբ, այդ թվում տրանսպորտային հաղորդակցությունների ապաշրջափակմամբ։ Այս մասին Թուրքիայի ԱԳՆ-ախարարի Հական Ֆիդանի հետ հանդիպման ասել է ՌԴ արտգործնախարար Սերգեյ Լավրովը։ Նա համոզմունք է հայտնել, որ Թուրքիան կառուցողական եւ օգտակար դեր կարող է ունենալ այս ջանքերում։ Ուկրաինայի հարցով ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի նիստը նախատեսվում է անցկացնել սեպտեմբերին, ՄԱԿ-ի գլխավոր անսամբլեայի բարձր մակարդակի շաբաթվա ընթացքում։ Ինչպես տեղեկացնում է 10-ը, այդ մասին հայտնել է ՄԱԿ-ում ԱՄՆ մշտական ներկայացուցիչ Լինդա Թոմաս Գրինֆիլդը։ Ամերիկայի Միացյալ Նահանգների մի շարք քրիստոնեական համայնքների առաջնորդները օգոստոսի 29-ին նամակ են ուղարկել ԱՄՆ նախագահ Ջո Բայդենին, խորը մտահոգություն արտելով Ադրբեջանի կողմից Արցախի շրջափակման մասնակցությամբ։ Նամակի հեղինակները կոչ են անում ԱՄՆ նախագահին օգտագործել իր ողջ ազդեցությունը վերջ դնելու Արցախն արտաքին աշխարհ հետ կապող միակ ճանապարհի՝ Լաչինի միջանցքի արգելափակման Ադրբեջանի կողմից, ինչպես նաև ջանքեր գործադրել հաստելու հակամարտության երկարաժամկետ կարգավորմանը։ Ֆրանսիայի ԱԳՆ-ն հաստատել է, որ չի ճանաչում Նիգերի Աբստամբների պահանջը ֆրանսիական զորքերը երկրից դուրս բերել մինչև սեպտեմբերի 3-ը։ Այդ մասին տեղեկացնում է ՌԻԱ Նովոստին։ Մեկնաբանել Նիգերի զինվորականների կողմից ներկայացված համապատասխան պահանջը ԱԳՆ-ն հղում է կատարել իր նախորդ հաղորդագրություններին, որտեղ բազմիցս նշում է, որ Փարիզը ճանաչում է միայն Նիգերի օրինական իշխանությունների պահանջը։ Նույնը վերաբերում է Ֆրանսիայի հետ ռազմական համաձայնագրերի խզմանը։ ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղար Յան Ստոլտենբերգը CNN-ին տված իր հարցազրույցում հաջող է գնահատել ուկրաինական բանակի հակահարձակումը։ Ուկրաինացիներն աստիճանաբար գրավում են դիրքեր, ետ են մղում ռուսներին և կարող են ճեղքել լավ ամրացված տարածքներից մի քանիսը չնայած ականապատ դաշտերին, ասել է Ստոլտենբերգը։ ՄԵԴ-ը որոշում է կայացրել Ադրբեջանին միջև սեպտեմբերի 7-ը ժամանակ տրամադրել սույն թվականի օգոստոսի 28-ին Լաչինի միջանցքի ծառևանգված 3 քաղաքացիական անձանց վերաբերյալ տեղեկատվություն տրամադրելու մասին։ Այս մասին հայտնում են միջազգային իրավական հարցերով ՀՀ ներկայացուցիչ գրասենյակից։ Ադրբեջանը պարտավոր է դատարանին տեղեկություններ հայտնել այդ անձանց գտնվելու վայրի, պահման պայմանների առողջական վիճակի, ստացված բուժօգնության և վերադարձի ուղղությամբ ձեռնարկվող քայլերի մասին։